Լավ բանի համար կարող ենք վստահել մեր երկրի ղեկավարությանը, կառավարությանը։ Կարող եք ասել, հարց տալ։ Ոչ մի լավ բան, ոչ մի 6 տարվա մեջ ոչ մի փոփոխություն, ոչ մի առանձնապես լավ բան չի եղել այս երկրում։ Տրանսպորտի վիճակը որ բարելավել են, թանկացրեցին։ Տրանսպորտը առավոտը գինս գիտես ոնց է գնում։ Իր վրա իր շալակին մի հոգի շալակած տանում է այդ օրից։ Դե ձև աշխատում է տրանսպորտի բարելավում են կոչում։ Էլ որ մեկը ասեմ։ Հերթով ասեմ։ Իսկ պետական սահմանների վերաբերյալ ինչ Պետական սահմանների վերաբերյալ ապուշ ղեկավարությունը որ լավը լիներ, հիմա վաղուց Եվրամիության բոլոր դիտորդներով սահմանը հարցը լուծել էր։ Կամ ասենք միջազգային անվտանգության կառույցների բերում էր, լցնում էր, ու վсё։ Ոնց էր Հայաստանը անվտանգության զորքեր ուղարկում խաղաղապահ։ Այդ նույն խաղաղապահը կարող էր Հայաստանը ընդուներ ու սահմանի հարցը լուծեր։ Բայց ոչ մի քայլ չեն արել, ոչ մի խաղաղապահ չեն բերել Հայաստան լցրել, ու ոչ մի եվրոդիտորդները մի քանի հոգի բան են բերել, որը իտո փառքասու որ այդ օրեկան սպանությունը կրակոցները սահմանին վրա դադարել է։ Մենց որ երկրին ղեկավար չկա։ Լավ որ ձեզ։ Ձեզ էլ։